Երիցս պնդում եմ, ես միշտ այդ համոզմունքն եմ ունեցել։ Արդար Հայաստան կուսակցության ձևավորման հիմքում էլ նրա կարգախոսներից մեկն էլ հետևյալն է եղել. «Եկեք Հայաստանը դարձնենք հաջողության հասնելու ու հաջողակ մարդկանց երկիր»։ Ես խորապես համոզված եմ, որ Հայաստանում պետք է մարդիկ լավ ապրեն։ Հայաստանի բնակչությունը պետք է հարուստ լինի։ Հարուստ դա չի նշանակում վատ մարդ։ Ցավոք սրտի, մենք տարիներ շարունակ հարուստ մարդու կերպարում դիտարկել ենք հանցագործին, կեղեքածին, գողացողին։ Ես հարուստ ասելով նկատի ունեմ ազնիվ քրտինքով աշխատող մարդուն, բարիք ստեղծող մարդուն։ Հետևաբար, Հայաստանը ամենալավ վայրն է հայերի համար հաջողության հասնելու ու Հայաստանը հաջողակ երկիր դարձնելու համար։ Ես հավատում եմ, անկեղծ հավատում եմ այս գաղափարին և ուզում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը հենց հակվի, իր ուժերը ներդնի հաջողության հասնելու և Հայաստանը հաջողության երկիր դարձնելու գործին։ Սիրելի բարեկամներ, ես հավաստիացնում եմ ձեզ, Հայաստանում ազնիվ եղանակով վաստակած ու հարստացած մարդիկ պետք է վայելեն հասարակության հարգանքն ու լինեն ամենահեղինակավոր շերտերից մեկը։